Բաստուրմաչոներ ջան, այսօր չամանից հանում ենք հնդկահավի եւ հավի բդերը։ Հիմա մի հատ տեսնենք չամանի մեջ ոնց են փափկել։ Ահա, շատ լավ փափկել են հավի բդերն ա։ Այս փափկությունը, հələ սենց ձեռքով որ անում եմ, երևում է։ Երկրորդը, երեք հատ էլ հնդկահավի բդերն են, շատ լավ է։ Հիմա մենք կկախենք, կչորանան բդերը։ Հնդկահավի բդերն ենք կախում հիմա, առաջինը, երկրորդն ենք կախում և երրորդն ենք կախում։ Հավի բդերի առաջինը և երկրորդն ենք կախում։ Երկու անգամ էլ չամանով կթաթախենք հնդկահավի և հավի բդերը և կկտրենք միասին։